Նախ ես ասեմ, քրեայիրավական տեսակետից ոչ միայն սահմանադրությամբ, այլ նաև որպես մարդ իմ էությամբ ես չեմ խառնվում մի գործը, որը իմ լիազորությունների մեջ չի, որքան էլ ես փորձեմ ընկալել եւ այլն, ես ավելի շատ գերադասում եմ իրավասու մարմինների կողմից իրականացվող գործողությունները եւ դրա հիման վրա նոր եզրակացություններ անեմ։ Մենք ինչ հնարավոր տեղեկատվություն կա փոխանցել ենք քննչական կոմիտեին, ակնկալում ենք օբյեկտիվ բազմակողմանի եւ լիարժեք քննություն, որտեղ մեզ համար էլ չափազանց կարեւոր է, որպեսզի պատճառը հետևանկային կապերը լիարժեք բացահայտվեն, որ կարողանանք գործողություններ ավելի ճիշտ հունով տանել։ Եթե պահպանության ռեժիմը այնպիսի վիճակում է, որը կարող է թույլ տալ անգամ միտումնավոր վարքագծի դրսևորում, ուրեմն պետք է այստեղ քայլեր ձեռնարկենք։ Եթե դա անզգուշության հետևանք է, ապա վերապատրաստումից սկսած ավարտված տեխնիկական սարքավորումների հագեցվածությամբ գործեր պետք է իրականացնենք։ Ես օրինակներ եմ բերում, որպեսզի դուք էլ համոզվեք, թե որքան կարևոր է մեզ համար եւ որքան ենք մենք շահագրգիռ, օբյեկտիվ եւ ամբողջական ու ճիշտ պատկերացում ունենալու հարցում։ Եվ քանի որ անընդհատ շահարկվում է թեման ամերիկացի մեր գործընկերների կողմից հրապարակված տվյալները, ես դա հրապարակել եմ որպես փաստ եւ փոխանցել եմ քննչական կոմիտեի մեր գործընկերներին, որպեսզի իրենք քննության ընթացքում նաեւ այս հանգամանքի վրա ուշադրություն դարձնեն եւ օգնեն, որպեսզի լիարժեք պատկերացում լինի։ Քրեայիրավական գնահատական տվողը բնականաբար իրավասու ացիաններն են, մենք սպասենք մինչեւ այդ քննության ավարտը։ Բնապահպանության նախարարությունը ըստեղության այստեղ գործառույթ չունի, որովհետև եթե որևէ աշխատակից որևէ հանցագործության մեջ է մեղադրվում, առնվազն գոնե այնքան ժամանակ, քանի դեռ չկա հաստատված ապացույցներով դատական ակտ, ես չեմ կարող անձի վարքագիծը գնահատել որպես հանցագործություն կամ որևէ մեղադրանք հա իր հասցեին հնչեցնեմ։ Ազգային պարկը, որի աշխատակիցն է եւ որը այս դեպքում հա կալանավորված է, ես կարծում եմ, պահանջել եմ մեր ազգային պարկից բացատրություն, մանրամասնություն եւ հիմնավորումներ։ Այս պահիդրությամբ գրավոր բացատրությունները դեռ ներկայացված չեն, բանավոր ներկայացում է այն, որ այդ անձը այն ամենայնիվ կապ չունի, բայց մենք չենք ուզում եզրահանգումներ կատարել, քանի դեռ լիարժեք չի ներկայացվել ապացույցները եւ այլն։ Բայց ուզում եմ նաեւ ձեր բոլորի ուշադրությունը հրավիրել կարևոր մի հանգամանքի վրա։ Մենք հիմա իրականացնում ենք լայնամասշտակ փոփոխություններ, բարեփոխումներ։ Այս փոփոխությունները ներառում են մարդու գիտակցության փոփոխությունից սկսած մինչև կոնկրետ կազմակերպությունում անձանց փոփոխություններով։ Չափազանց դժվար է, գիտեք, երբ մարդուն ներկայացնում ես արդեն պահանջ, որ ինքը այլ կանոնով պետք է աշխատի։ Ինքը այլևս չի կարող մտածել, որ այ մի բան վերցնեմ այստեղից, տանեմ, տունս պահեմ եւ այլն։ Կամ օրինական պետք է աշխատել, կամ չպետք է աշխատել։ Կամ պետք է գիտակցել, որ հանրային սեփականություն է եւ այս սեփականատերը բոլորն են եւ ավելի ուժեղ պաշտպանության տակ ինքը պետք է լինի։ Կամ պետք է հեռանալ, եթե այդպիսի մտածողություն չունեն։ Եվ կառուցվածքային փոփոխությունների մասով նույն վիճակում։ Այս հիմնարար փոփոխությունները ես քաշ գիտակցում եմ, որ երկար ջանքեր ու դժվար աշխատանք է իրենց ենթադրում։ Անկախ նրանից, ինչ ժամանակահատվածում ենք պլանավորում դա իրականացնել, ես համոզված եմ, որ մեր բռնած ուղին ճիշտ է։ Հիմնարար փոփոխություններ, մարդկանց մտածողությունից սկսած մինչև կոնկրետ վարքագից։ Այդ ընթացքում պարզ է, որ կարող են հանդիպել նաև մարդիկ, որոնք չընդունելով այդ մոտեցումները փորձեն իրենք չարունակել ապրել այնպիսի կյանքով, որ ինչ հնարավոր է տանեմ, թալանեմ եւ այլն։ Այդպիսի մարդկանց ժամանակին բացահայտումը եւ համակարգից հեռացումը չափազանց կարեւոր է եւ շատ կուզենամ նաեւ ստանալ հանրության, ձեր մասնագետների, պրոֆեսիոնալների խորհրդատվությունը, աջակցությունը այս հարցերում։ Եթե
այս մոտեցումը ընդունելի է, նշանակում է մենք պետք է մեկ ամբողջությամբ նաև համակարգերը ազատենք այսպիսի մարդկանցից և երևույթներից։ Հետաբար այդ տեսակետից պատասխանատվությունը չափազանց մեծ է, որպեսզի մենք կարողանանք ժամանակին բացահայտել անձանց, ովքեր որ փորձում են հանրային սեփականությունը յուրացնելու միջոցով սեփական բարեկեցությունը բարձրացնել, անտեսելով հանրության շատ ավելի լայն զանգվածների, անտեսելով մեր կայուն և շրջակա միջավայրին բնորոշ ապրելու իրավունքը։